Ֆորտունա մարզային հեռուստաընկերության բաց սենյակ ծրագիրը շարունակվում է իր ընթացքը եւ բարի լույս է մաղթում բոլորիդ։ Այսօր ձեզ հետ կլինեն Ասիան եւ Սևակը եւ մենք կփորձենք մեր բարձր տրամադրությունը փոխանցել ձեզ եւ դուք փորձեք պահել այդ բարձր տրամադրությունը ամբողջ օրվա ընթացքում։ Բարի լույս Սևակ։ Բարի լույս Ասիա, երկարաշունչ այս բարեմաղթանքից հետո ես նույնպես ուզում եմ բարի լույս մաղթել մեր բոլոր հեռուստադիտողներին, ովքեր այս պահին մեզ հետ են, ովքեր դեռ չեն արդեն նացել եւ ընթացքում կհասցնեն միանալ մեզ։ Համոզված եմ, որ արջեւում իրենց հետաքրքիր րոպեներ է սպասվում, հերոսական րոպեներ է սպասվում, հայ հերոսական րոպեներ, այո, որովհետեւ սիրելի հեռուստադիտողներ, մեր այսօրվա ամբողջ եթերային եթերաժամանակը կտրամադրենք հայ անվանի մարդկանց, այսպես ասած, ազգային ջոչերին, այո, մարդիկ, ովքեր իրենց ներդրումը, իրենց լուման են ունեցել մեր երկրի կայացման, պահպանման, մեր ժողովրդի առհասարակ հարատևման գործում։ Իհարկե մենք ավելի շատ կխոսենք վերջի շրջանի հայ անվանի մարդկանցից, եւ իհարկե դրանցից առաջինը, եթե նկատեցիք իմ հագուստից, բնականաբար մենք կխոսենք սպարապետ, Հայաստանի եւ Արցախի ազգային հերոս, զորահրամանատար, պետական, քաղաքական, հասարակական գործիչ, արձակագիր, լավ մարդ, այո, լավ մարդ, հայրենասեր, մի խոսքով ամենա Վազգեն Սարգսյանի մասից, ելի բարեկամներ, ես իմ խոսքում նշեցի, որ նա հասարակական, քաղաքական եւ ռազմական գործիչ է, եղել է Հայաստանի Հանրապետության վարչապետը, եղել է նաեւ Հանրապետության պաշտպանության նախարարը, միասնություն դաշինքի համանախագահն է եղել, արժանացել է Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային հերոսների կոչման, ոսկե արծիվ շքանշանի, եւ իհարկե, ինչպես նշեցի, արձակագիր է, ունի մի շարք հետաքրքիր պատմվածքներ, որոնք իսկապես լավ կլինի, եթե յուրաքանչյուրդ գոնե մեկ անգամ փորձեք ընթերցել։ Եվ իհարկե այս կարճաժամկետ եթերում կփորձենք սեղմ ներկայացնել նրա գործունեությունը։ Վազգեն Սարգսյանը ակտիվ դերակատարում է ունեցել 1991-ից 1994 թվականներին տեղի ունեցած Արցախյան պատերազմում, սակայն նրա դերակատարման մոտիվացիան միանշանակ չի ընդունվել եւ շատերը նրան քննադատել են, իսկ շատերի համար նա եղել է ուղղակի սպարապետ եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հիմնադիր։ Այո, առհասարակ պետք է մի փոքր նաև հաշվի առնենք այն փաստը, որ այդ տարիների շրջանում չէր կարող նա լինել բանակի ստեղծողն ու միաժամանակ բոլորի համար հաճելի ու լավը։ Ի վերջո, մինչև այսօր էլ կան դեռևս մարդիկ, ովքեր դժգոհում են, թե ինչու են իրենց երեխաները բանակ գնում եւ բողոքում են ենթադրենք պաշտպանության նախարարին։ Բայց չէ, որ պաշտպանության նախարարը մեղավոր չի, որ մեր երկիրը պաշտպանության կարիք ունի, դա պատմական իրավիճակ է։ Ինչևէ, երի բարեկամներ, խոսելով Վազգեն Սարգսյանից, մենք չենք կարող չխոսել նաև արծիվ մահապարտներ գումարտակից։ Այս գումարտակը հատուկ նշանակության գումարտակ է, որը ստեղծվել է 1992 թվականի օգոստոսի 16-ին Երևանում Վազգեն Սարգսյանի հեռուստայի ելույթից հետո, որի ժամանակ նա կոչով հանդես եկավ հասարակության առջև եւ առաջարկեց ստեղծել 500 անձից բաղկացած ստորաբաժանում։ Իհարկե, մի փոքր ավելի ավակները կհիշեն հենց այս հեռուստաելույթը, որը պետք է փաստենք, որ ճակատագրական դեր խաղաց Արցախի ազատագրման եւ մեր հաղթանակի ձեռքբերման գործում, եւ ես հիշում եմ նաեւ, որ երբ սպարապետը դիմում էր ժողովրդին խնդրանքով, որ ամեն շրջանից 10-15 հոգի ներկայանան, արդեն իսկ հաջորդ օրը արդեն այնքան շատ մարդ էր ներկայացել, որ նրանք ստիպված էին ուղղակի մի մասին հետ ուղարկել պայմանով, որ ինչ որ մի օր նրանց անպայման կկանչեն, իսկ սա, կարծում եմ, իսկապես լեգենդար մարդու հատկանիշ է, ուղղակի դուրս գալ հեռուստաեթեր, հայտարարել, որ գնում ենք մեռնելու, եւ բոլորը վեր կենան ու կան։ Եվ հենց այս գումարտակը մասնակցել է մի շարք ռազմական գործողությունների, թե Հայաստանի Հանրապետությունում եւ թե Արցախում։ Հետագայում գումարտակի օրինակով կազմավորվում է արծիվ 2, արծիվ 3 եւ արծիվ 33 ճոկատները, որոնք նույնպես մասնակցել են ռազմական տարբեր գործողությունների։
Այո, եւ իհարկե մենք այսօր ասելով Ազգեն Սարգսյան, նաեւ միանգամից մեր մտապատկերում բերում ենք երկրապահ կամավորականների միությունը, որը առաջին հենց Սերմը ինքը սպարապետը դրեց ժամանակին, 1993 թվականի հուլիսին Երևանում հիմնադրվում է երկրապահ կամավորականների միություն հասարակական կազմակերպությունը, եւ որի համագումարի ընթացքում էլ հենց միության նախագահը ընտրվում Ազգեն Սարգսյանը, եւ մինչ այսօր էլ պետք է նշենք, որ այս կազմակերպությունը իր գործունեությունը ծավալում է ամբողջ Հայաստանի տարածքով մեկ եւ ոչ միայն Հայաստանի, եւ բավականին ակտիվ է ծավալում երկրապահ կամավորականների միությունը իր աշխատանքը, փաստը նաեւ վերջին ապրիլյան իրադարձությունների ժամանակ այն մեծ հոսքը, որ եղավ հենց կամավորականների շարքերից։ Եվ 1997 թվականից կազմակերպության ենթակայության ներքո գործում է նաև պատանի երկրապահ ակումբը, ինչպես նշեց Սևակը, և 1999 թվականին գումարված միության 4-րդ համակարգի որոշմամբ Վազգեն Սարգսյանը համարվում է ԵԿՄ այո, երկրապահ կամավորականների միության հավերժ նախագահ։ Իդեպ, ես առիթ ունեցել եմ նաև երբեմն տեսնելու որոշ փաստաթղթեր, պատվոգրեր, որոնք մինչև այսօր էլ հենց գրվում է երկրապահ կամավորականների միության նախագահ Վազգեն Սարգսյան։ Հենց այդպես էլ այդ պատվոգրերը տրվում են, և պետք է նշենք, որ չնայած նրան, ինչպես Ասյան նշեց իր խոսքում, որ ժամանակին շատ հակասական էր վերաբերմունքը Վազգեն Սարգսյանին կապված նրա գործունեության հետ, ցավոք սրտի նրա կյանքի այդ ողբերգական ավարտից հետո ընկալումները բավականին փոխվեցին, և սա այն դեպքը չէր, երբ ասում են մարդ երբ գնում է նրա հետևից կամ լավը կամ ոչինչ, սա այն դեպքն է, երբ իսկապես նրա բացակայությունը զգացվեց ամբողջ Հայաստանում, մեկ նրա բացակայությունը զգաց ամեն մարդ իր տանը, իր կողքին, և այդ բացակայությունը նաև փորձեցին լցնել այո տարբեր հուշարձանների միջոցով, արձանների միջոցով, որոնք տեղադրված են հանրապետության տարբեր տարածքներում, մենք Վանաձորում նույնպես ունենք Վազգեն Սարգսյանի հիշատակը հավերժացնող նրա արձանը, և ամեն տարի փորձում ենք այդտեղ մեր խոնարհումն ու մեր հարգանքը բերել մեծ պարապետին, և նաև պետք է նշենք, որ հենց նրա անունով է կոչվում մեր երկրի ռազմական ամենագլխավոր ուսումնական կառույցը, Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան, որտեղից էլ հենց հիմնական մեր բանակի սպայական կազմն է դուրս գալիս ծառայության։ Այնպես որ խոսելու սպարապետի մասին մի քանի օրերում իհարկե դժվար է, կարող ենք անսահման խոսել, բայց այս պահին մենք մեր եթերը կընդհատենք, որից հետո սիրով կվերադառնանք տաղավարսի ելի բարեկամներ։ Կրկին վերադարձանք տաղավար սիրելի բարեկամներ, և կրկին բոլորիդ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, պետք է ասենք, որ մի փոքր ուշացումով, բայց ոչ ուշ միացել եք մեզ, այս պահին մենք շարունակում ենք խոսել հայ անվանի քաղաքական, հասարակական և ռազմական գործիչներից, մասնավորապես այս հատվածում մեր եթերի մենք շարունակում ենք խոսել սպարապետ, Հայաստանի և Արցախի ազգային հերոս Վազգեն Սարգսյանի մասին, և այս պահին կփորձենք մի քանի ուշագրավ դեպքեր և մտքեր ներկայացնել, որոնք կապված են մեծ պարապետի հետ։ Եվ սպարապետը մի առիթով ասել է, բոլոր ինձ ճանաչում են որպես մորքով խիստ ուջղայն, հարցրել են, ինչու չես փոխվում, սպարապետը պատասխանել է, ես արտիստ չեմ, ինչպես փոխվեմ, ես չեմ կարող համ ճար ասել, համ զանգ կախել, այդպես չի լինի։ Այո, և նաև ջղային Վազգենը միևնույն ժամանակ եղել է շատ բարի, դրա հետ մեկտեղ եղել է նաև լիդեր, մեկ վարկյանում կարողանալով իր շուրջը համախմբվել բոլորին, թե դպրոցական, թե ուսանողական տարիներին, ընկերների հարցում շատ ուշադիր է եղել, և եղել է կարծես թե իր ամբողջ ընկերական շրջապատի հաշտեցնողը, այսպես տատիկները ասում են, չէ, Մերանը, այո, նա կարողացել է խաղաղության աղավնի լինել իր ընկերական շրջապատում, և փաստորեն նաև ամբողջ երկրի համար։
Եվ ասենք, որ Վազգեն Սարգսյանը բավականին ուշադիր է եղել հակառակ սեռի հանդեպ, չնայած գիտենք, որ նա ամուսնացած չի եղել, և նրա խոսքերից մեջ բերենք, որ նա ասել է կնոջ իդեալ չունեմ, հենց ձևավորվի ամուսնանամ։ Այո, առասարակ նրա ամուսնության հետ կապված շատ հետաքրքիր դիպվածներ կան, մասնավորապես ես չգիտեմ, դուք գիտես թե չէ, Շուշիի գրավման օպերացիան, երբ անվանվել է պայմանականորեն հարսանիք լեռներում, դա կրկին արվել է այն բանի համար, որ Շուշիի գրավումից հետո պետք է Վազգեն Սարգսյանը ամուսնանար։ Ինչևէ, սպարապետի մայրը, Գրետա Մայրիկը, պատմում է, որ մի անգամ ապրիլի 7-ին, երբ եկել էր հայրենի Արարատ, մեքենայից իջել էր և հարևաններին, հարսներին ու աղջիկներին ծաղիկներ, մանուշակներ, տարբեր տեսակի ծնծաղիկներ բաժանելով եկել ու հասել էր մինչև տուն։ Եվ կրկին Գրետա Մայրիկի խոսքերից մեջ բերենք, որ նա ասել է, որ ամենաշատը Վազգենը տոլմա էր սիրում, հատկապես իմ սարքած տոլման, և նշում է, որ Վազգենը որտեղ որ ուտում էր տոլմա, ասում էր, որ սա իմ մայրիկի տոլման չէ։ Եվ նաև պետք է նշենք, որ սպարապետը սիրում էր հատկապես կաղամբով տոլման, կարմիր լոբի էլ սիրում, և նաև հետաքրքիր է, որ սպարապետի մայրը պատմում է, որ երբ փորձել են սոխը դանակով կտրել, նա թույլ չի տվել և ասել է ձեռքով ջարդեք սոխը, որպեսզի ավելի համով լինի։ Եվ մարդասեր էր Վազգենը, սիրում էր թեյ, բալի կամ ծիրանի մուրաբայով խմել հաց ու պանրովել, մեր տանը երգ ու պար էր, պատմում էր Գրետա Մայրիկը, և ասում էր Վազգենը գնալով տարավ նաև երգն ու պարը։ Այո, ցավալի է, որ այսպիսի մեծագույն մարդիկ, ովքեր իրենց մեծ լուման են ներդնում երկրի պաշտպանության, երկրի ազատագրման, առհասարակ զարգացման ու կայացման գործում, երբեմն արժանանում է շատ ավելի վատ պատասխանի, փոխանակ լինի հակառակը, լինի հերոսացումը կենդանության օրոք։ Ցավոք սրտի կյանքը դա է, բայց այնուամենայնիվ սպարապետը կարողացավ մեզ թողնել իր կենդանի հիշողությունը, մենք կարողանում ենք մինչև այսօր նրա մասին երգել, և ամենակարևորը նրա մասին խոսելիս իհարկե ներքին ափսոսանքով, բայց նաև անթաքույց հպարտությամբ ասել, որ այո, մենք ինչ-որտեղ ժամանակակիցն ենք հենց Վազգեն Սարգսյանի։ Եվ այսքան այս պահի համար այսքան է, ձեզ կներկայացնենք Վարսահարդարում, որից հետո կշարունակենք Վազգեն Սարգսյանի հետ կապված հետաքրքիր թեմաները։ Մնացեք մեզ հետ։ Բարձր տրամադրությունը տիրում է բաց սենյակում, և մենք փորձում ենք այն փոխանցել ձեզ։ Սևակ, ինչպես է տրամադրությունը։ Տրամադրությունը շատ լավ է, ամենակարևորը ոգևորություն կա, քանի որ մենք խոսում ենք մեր երկրի շատ կարևոր դերակատարում ունեցող մարդկանց մասին։ Եվ մասնավորապես մենք այս հատվածում կրկին խոսենք սպարապետ Վազգեն Սարգսյանի, այս անգամ արդեն արտահայտած հետաքրքիր մտքերի և նրա ելույթների մեջ տեղ գտած առանձնահատուկ ընդգծման արժանի հատվածներից կներկայացնենք ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Մասնավորապես նա ելույթներից մեկում ասել է, պետք է ուժեղացնել մեր համաշխարհային դիմադրողականությունը։ Ամեն ժողովուրդ իր պատմության մեջ իր կռիվը գոնե մեկ անգամ մինչև վերջ պետք է տա։ Վազգեն Սարգսյանին է պատկանում նաև այս միտքը, յուրաքանչյուր ժողովուրդ 3 միլիոնանոց թե 300 միլիոնանոց միշտ իր միջից կարող է հանել այնքան մարդ, որոնք կարող են երկիրը պահպանել։ Չգիտեմ, համաշխարհային ազգ ենք թե ոչ, բայց պարտավոր ենք համաշխարհային գործոն դառնալ, դա փաստ է։ Առհասարակ մենք մեր խոսքում նշեցինք, որ Վազգեն Սարգսյանը նաև արձակագիր է, և միշտ աչքի ընկել իր խոսքը համեմված հետաքրքիր և նաև գեղարվեստական արժեք ներկայացնող մտքերով, և հենց գուցեև դա է պատճառը, արվեստագետ լինելը, գրչի մարդ լինելն է պատճառը, որ նրա ելույթները որպես կանոն հետագայում նաև դարձել են թևավոր խոսքեր, դարձել են հետաքրքիր մտքեր, որոնք մինչև այսօր օգտագործում են, մասնավորապես մեր ազգային բանակի շատ զորամասերում, մինչև այսօր կտեսնես Գարեգին Նժդեհի մտքերից տարբեր անկյուններում փակցված, և նաև Վազգեն Սարգսյանի։
դրանցից մեկը հետևյալն է. Բանակը եղել է եւ պետք է լինի պետության, հասարակության, ողջ հայության հոգսը։ Բանակաշինությունը ծանր, հավատացնում եմ, հաճելի հոգս է։ Բանակն ազգի ինքնաճանաչման հայելին է, բոլոր հայերի ծնունդն է, հայության հավաքական կերպարն է։ Նրա պատասխանատվությունը, նրա պատմության վերագնահատումը եւ հայացքը ապագային։ Սիրուն խոսքեր չեմ ասում, ընդամենը ճշմարտությունն եմ ասում։ Մեր բանակը ինքնակրթությամբ ստեղծված բանակ է։ Մենք չենք կարող սպասել, որ հերոների գեներալները գային եւ մեզ կռվել սովորեցնեին։ Մենք մեր հովվի, արհեստավորի, բանաստեղծի միջից հանեցինք պաշտպանության նախարարին, գեներալին, զինվորին ու կռվեցինք, փառք Աստծո, վատ չկռվեցինք։ Եվ արդեն մի անգամ նշեցինք, որ Վազգենի ժամանակակիցները նրան հիշում են քրտնած, նրան հիշում են այսպես ճղայնացած, և այս ամենի վերաբերյալ նա ասել է, ինձ ժողովուրդը չի ճանաչում, ինձ նորմալ ճանաչում են իմ նեղ շրջապատի մարդիկ, մնացածը գիտեն ինձ մորուքով, գիտեն ճղայնացած, գիտեն քրտնած, այսօրվա եղած կերպարը դա է։ Այո, եւ հետաքրքիր է, որ մի առիթով հարցազրույցներից մեկում նա նաեւ ասել է, որ ինձնով արջի կերպար են ստեղծել եւ իրար վախեցնում են, այո։ Այո։ Եվ նաև նրան է պատկանում հետևյալ միտքը, ինձ չեն հասկանում, ինձնից վախենում են, իրենց համար արջի կերպար են ստեղծել ու իրար վախեցնում են։ Մեկ-մեկ ես էլ եմ վախենում, որ չեմ հասցնի, ժամանակ չեմ ունենա, ցանկություն չեմ ունենա, չգիտեմ էլ ինչ չեմ ունենա, ժողովրդին ասելու, այ ժողովուրդ, իրար հասկանանք, ճիշտ հասկանանք իրար, ես Աստված չեմ, ես զինվոր եմ, ես հայ եմ, ես չեն հասկանա, դրա համար էլ չեմ ասում, ամեն մարդ ինքն իր առաջ պիտի պատասխան տա, ով է ինքը։ Եվ աշխարհի ուժեղները տեսեք, թե ուր են հասել, իսկ մենք դեռ մտածում ենք շտապել թե չշտապել, ասել թե չասել, ինչին սպասել, Հայաստանի տնտեսության վերջնական կանգառին, Հայաստանի հայաթափմանը, թե մինչ աղանդավորները առաքելականներիցս ավելի մեծ թիվ կկազմեն։ Այո, այսպիսի մտահոգություններով է նա կիսվել ժամանակին և կարծես, թե ինչ-որ առումով նաև մարգարեացել, որովհետև այսօր մենք տեսնում ենք մեր շուրջ ամենուրեք վխտացող տարբեր տեսակ այլանդակությունների, տարբեր տեսակ աղանդների, որոնք ցավոք սրտի այս տեմպով շարունակելու դեպքում ինչ-որ մի օր մեզանից մեծ թիվ են կազմելու, ես համոզված եմ, որ դա այդպես չի լինի։ Ինչևէ, հարգելի հեռուստադիտողներ, փորձենք բարձր տրամադրություն պահել, որպեսզի մեր բարձր տրամադրությունը փոխանցենք մեր գործընկերուհուն Անին։ Այո, Անի ջան, սիրով եթե տրամադրում ենք քեզ, տեսնենք, թե ինչ ես այսօր մեզ ներկայացնելու։ Փողջեք, մեկ անգամ չէ, որ արդեն անդրադարձել ենք, թե ինչ կարևոր նշանակություն ունեն աքսեսուարները կնոջ հանդերձանքում եւ կերպարանքի մեջ, եւ հատկապես աքսեսուարների ճիշտ համադրությունը։ Փորձեք ընդամենը մեկ անգամ ընտրել սխալ աքսեսուարներ եւ կտեսնեք, թե ինչ աղետի կհանգեցնի դա։ Ոչինչ չի կարող այնպես փչացնել կնոջ արտաքինը, որքան սխալ ընտրված եւ համադրված աքսեսուարները։ Ամառային աքսեսուարները պետք է նույնպես ճիշտ ընտրել, քանի որ դրանք ոչ միայն զարդարում են մեզ, այլ նաև կատարում են պաշտպանողական ֆունկցիա, օրինակ՝ արևային ակնոցները։ Տեսնենք, թե ինչ նորաձև ակնոցներն առաջարկում այս ամռան համար։ Մեծ արտաչափքի ակնոցներ։ Վաղուց արդեն փոքր շրջանակով ակնոցները դուրս են եկել նորաձևությունից։ Այս տարի ևս դիզայներներն առաջարկում են մեծ շրջանակով ակնոցներ։ Հատկապես ուշադրություն են գրավում Dolce & Gabbana-ի առաջարկած ակնոցները, որոնց շրջանակները զարդարված են ծաղիկներով։ Կատվի աչքեր։ Գուցե զարմանալի է, բայց կատվի աչքեր անվանումը կրող ակնոցները կրկին նորաձև են, սակայն այս անգամ նորաձև են ոչ շատ մեծ չափսերի ակնոցները։ Այսպիսի նեղ նորաձև կատվի աչքերի շեշտող ակնոցներ արդեն հասցրել են կրել շատ աստղեր, եղիր նրանցից մեկը և նույնպես կրիր կատվի աչքերի շեշտող ակնոցներ։ Դեղին լինզաներ, կան ակնոցներ, որոնք ունեն մուգ լինզաներ, կան որոշները, որոնք էլ վառ լինզաներ ունեն։ Դեղին լինզաներով ակնոցները ոչ շատ վառ են, ոչ էլ մուգ են, սակայն եթե դուք ունեք հարուստ և համարձակ ներաշխարհ, ապա ձեռք բերեք դեղին լինզաներով ակնոցներ և շլացրեք շրջապատող մարդկանց։
Իսկ այժմ աքսեսուարների մյուս տեսակի, զարդերի մասին։ Թանկարժեք զարդերի սիրահար եք եւ չեք պատկերացնում ձեր ոչն առանց այդ զարդերի, ուրեմն եկեք միասին տեսնենք, թե 2016 թվականի նորաձևության մեջ ինչ են առաջարկում հայտնի դիզայներները։ Որոշ զարդեր աչքի են ընկնում իրենց կոպտությամբ, իսկ որոշներն լինելով չափազանց նրբագեղ, ընդգծում են կանացի բնական գեղեցկությունը։ Իհարկե զարդեր ընտրելիս պետք է նույնպես շատ ուշադիր լինել եւ ճիշտ համադրություն կատարել, քանի որ դրանք եւս ընդունակ են փչացնելու ձեր արտաքին տեսքը։ Մարգարիտներ, մշտապես նորաձև եւ դասական համարվող մարգարիտները մինչեւ մեզ հասնելը երկար ճանապարհ են անցնում։ Օվկիանոսի խորքից մեզ հասած այս զարդերին պետք է խնամքով վերաբերվել եւ գիտակցել, թե ինչ առիթներին անհրաժեշտ է այն կրել։ Ներկայումս կարելի է հանդիպել շատ մարգարիտյա զարդերի, որոնք պատրաստված են տարբեր մարգարիտներից եւ ունեն տարբեր գույներ, բայց իհարկե նախապատվությունը պետք է միշտ տալ դասական սպիտակ մարգարիտին, որն ավելի բնական տեսք ունի։ 2016 թվականի նորաձևության տների ցուցադրություններում շատ հայտնի դիզայներներ ներկայացրեցին հենց մարգարիտյա զարդեր, որոնք շլացրեցին իրենց գեղեցիկ տեսքը։ No, my baby, I'm falling down with my love, my baby. Երկաչափական պատկերի տեսք ունեցող զարդեր։ Իհարկե մարգարիտների համեմատությամբ այս զարդերն ավելի կոպիտ են երևում, բայց ավելի գեղեցիկ են նայվում, երբ պատրաստված են բնական քարերից։ Իսկ եթե դուք գույների սիրահար եք, ապա կարող եք ընտրել մի քանի գույն ունեցող երկաչափական պատկերի տեսքով աքսեսուարները։ No, my baby, I'm falling down with my love, my baby. Եվ իհարկե պայուսակներ, այլ ինչ աքսեսուարներ առանց պայուսակի։ Բայց ով է ասել, որ պայուսակը պետք է պատրաստված լինի անպայման կաշվից կամ կարված լինի կտորից։ Այս ամբրանը նորաձև են համարվում ծղոտե պայուսակները, որոնց այլ կերպ անվանում են նաև զամբյուղ պայուսակներ։ No, my baby. Այս զամբյուղ պայուսակները կարելի է կրել ինչպես քաղաքում, այնպես էլ լողափին։ Առաջին հայացքից անշուք թվացող պայուսակը հագուստի ճիշտ համադրությամբ կփոխի ձեր ամբողջ տեսքը, լուքը եւ կդարձնի ձեզ ավելի ոճային։ No, my baby, I'm falling down with my love, my baby. Դե ինչ, ինչպես տեսանք, իսկապես աքսեսուարները չափազանց մեծ դեր ունեն կնոջ հանդերձակում եւ զգեստապահարանում։ Կատարենք ճիշտ ընտրություն, դինենք ոճային եւ չմոռանանք յուրահատուկ անհատական լինելու մասին։ Կհանդիպենք։Շարունակում ենք մեր ընթացքը եւ կրկին բարի լույս ենք մաղթում բոլորիդ։ Բարի լույս մաղթում ենք նաեւ մեր գործընկերուհուն, բարի լույս Գայանը։ Բարի լույս։ Ինչպե՞ս է Գայանը ջան, ինչպե՞ս։ Շատ լավ, ցանկանում եմ, որ դուք նույնպես իմ դրամատրությունից ունենաք։ Ունենք դեռ մի բան էլ ավելի բարձր սանդղակների վրա։ Հավատա, իսկապես մեր դրամատրությունը շատ բարձր է, շատ հերոսական է այսօր, որտեղ մենք խոսում ենք մեր ազգային չոչերից, այսպես ասած, լավ իմաստով իհարկե, այն մարդկանցից, ովքեր մեր երկրի, մեր պատմության մեջ կարևոր դերակատարում են ունեցել։ Եվ կարծում եմ դու նույնպես կավելացնես մեր ցանկ այսօր։ Այո, այո։ Եվ ումից ենք հատկապես խոսելու։ Հատկապես կցանկանայի ումից որ խոսելու ենք, իր խոսքերից սկսեմ, ասում է, որ մենք ծնվում ենք հավասար, ապրում ենք անհավասար եւ մեռնում ենք կրկին հավասար։ Դա ասել է Մեծն Խրիմյան հայրիկը։ Հենց ժողովուրդներ նրան հայրիկ անվանում, Խրիմյան հայրիկ, որովհետեւ իսկապես հայոց հայրիկն էր եւ շատ-շատ մտածում էր հայերի, հայոց աշխարհի համար։ Եվ սա լոկ միայն խոսքեր չեն, որ սահմանափակում էր նրա գործունեությունը, իսկապես նա իր գործունեությամբ եւ իր արարքներով էր ապացուցում, որ իսկապես հայոց աշխարհի համար նա լավագույն մարդկանցից էր, ովքեր որ մտածում են ժողովրդի բարօրության եւ երկրի լուսաշող ապագայի մասին։ Եվ դեռևս նա մանկուց է պատանեկան տարիներից է սկսել մտածել, թե իրենց գյուղի պատանիների մասին, որպեսզի նրանք լուսավորվեն մտովի եւ նրանք խավարամիտ չլինեն, նրանց բոլոր ճարիքներից, բոլոր այդ երեխայական փոքր ճարիքներից հեռու էր ցանկանում պահել, եւ սկսեց կազմել այդ տարիներից մի ծրագիր,
որով պետք է առաջնորդվեր ինքը, եւ հետագայում իհարկե այդ ծրագիրը վերաբերեց նաեւ ամբողջ լայնամասշտաբ ինչ որ տեսք ստացավ եւ սկսեց բոլորին վերաբերվել, եւ այդ ընթացքում նա այդ փոքր չարաճճություններից տղայական կարողացավ մի փոքր սերծ պահել իր ընկերներին եւ դրա համար էլ արդեն հասավ հետագայում հենց հայերին, ավելի ինչպես նշեցի, շարավիղը ավելի լայն վերցրեց, եւ հիմնականում նա ասում էր, որ հայերը պետք չէ որ լաց լինեն ուտարների մոտ, սա նրա ամենավառ արտահայտություններից մեկն է թերևս, որովհետև իսկապես օտարը հաստատ չի գնահատում մեր լացը եւ ոչ մի բան չի զգում մեր լացի նկատմամբ, եւ ասում էր, որ անգամ օտար հայերը, ովքեր որ Հայաստանում չեն, միայն ողբով եւ լացով չեն կարող շաղախել երկրի ինքնությունը, եւ դրա համար էլ նա համոզված էր, որ պետք է ընդհանրապես լացի կողմը չլինել, այլ կառուցել երկիրը, որպեսզի այն լինի ամուր հենքի վրա, եւ կցանկանայի նրա հենց նրա նախադասություններից ասել, միայն թե մենք աննկուն արիությամբ գործենք եւ Աստված մեր օգնականն է։ Եվ իհարկե այս գործունեությունը նրա եւ վերաբերմունք հայոց աշխարհին, սա իհարկե բերեց նաեւ քննադատական ինչ որ միտումների հոգեվորականության ժամանակակից հոգեվորության կողմից, եւ սկսեցին նրան իհարկե դատապարտել, եւ դրա համար այսպիսի մարդուն պետք էր, որ նա ունենար արիություն, մտքի տոկունություն, նաեւ կամքի տոկունություն, եւ այդ ամենով նա իհարկե եւ շնորհիվ դրա 1878 թվականին նա գնաց որպեսի հայոց կամքը ներկայացնի Բերլինի ժողովին, համաժողովին, եւ նա եւս մեկ անգամ համոզվեց, որ համաշխարային այդ քաղաքականությունը երկաթե շերեփով է, այդպես է, չէ՞ ասում, փոխաբերական ինչ որ բան է ստացվել, եւ ասում է, որ այդ երկաթե շերեփի կողքի մյուսների մեջ շերեփը թղթից է, ափսոս, եւ շատ մարդիկ հետագայում իհարկե մեկնաբանեցին ասելով, որ Խրիմյան հայրիկի նկատի ուներ, որ մենք պետք է պայքարենք դրանով, սակայն կրկին կցանկանայի նրա շատ գեղեցիկ արտահայտություններից մեջ բերում անել, ասում է, նա է իսկական ազնիվ անձ, որ դեպի ժողովուրդ ունեցած սիրո մեջ է փնտրում յուր փառքը, եթե մենք այսպիսով մեկնաբանենք, նրա խոսքերով մեկնաբանենք այս երկաթե շերեփ փոխաբերությունը, կստացվի, որ իսկապես ավելի լավ է ազնիվ մետաղից լինի մեր շերեփը, քան թղթից, կամ էլ իհարկե երկաթից, այսպիսով մենք փաստորեն կշահենք Հիչ միասնի բակում կա Խրիմյան հայրիկի հուշախպյուր, որը հենց պատրաստված է շերեփի տեսքով, որովհետև դա նրա դալի ասել ամենահայտնի մտքերից մեկն է եղել, որ նաև ամբողջ տարածքում, ամբողջ աշխարհում մեծ տարածում է գտել այդ երկաթե շերեփի, եւ հարասարակ շատ կարեւոր է, որ մարդ լինելով հոգեվորական, լինելով նաև ամենայն հայոց կաթողիկոս, ունեցել է մեծ դերակատարում, ինչու ոչ, նաև քաղաքական դաշտում, աշխարհիկ ասպարեզում առհասարակ, եւ եթե չեմ սխալվում, նա նաև ընդունելության է գնացել Ստալինի մոտ, եթե ես չեմ սխալվում, հենց հայոց հարցի համար, եթե գուցե ինչ-որ բան սխալ հիշեմ, բայց հիշում եմ, գուցե որովհետեւ կարծում եմ, որ սխալ ես հիշում, 1807 թվականին արդեն նա վաղճանվել էր հայոց հարցի համար, հնարավոր է, ամեն դեպքում հիշում եմ, իսկ գուցե եւ եղել է ռուսական որևէ կայսեր կամ միապետի մոտ, ամեն դեպքում հիշում եմ, որ ռուսական ուրիշ կաթողիկ, միգուցե մի ուրիշ կաթողիկոս է գնաց Ստալինի մոտ, հնարավոր է, ամեն դեպքում շատ կարևոր է, որ լինելով հոգևոր աշխարհի ներկայացուցիչ, լինելով եկեղեցու առաջնորդ, նա կարողացել է եւ իր ներդրումն ունենալ պետական աշինության գործում, եւ իր ներդրումն ունենալ նաեւ քաղաքական ասպարեզում, որպես հավելում են այս ամենի կցանկանայի ասել, որ նա 3 ճանապարով էր փնտրում այս ամենը իրագործելու ճանապարը, եւ ասում էր, որ տպագրությունը պետք է լինի, գրիչը պետք է լինի օգնական, եւ իհարկե կենթանի խոսքը, որը նրա կենթանի խոսքը անպատճույճ էր, սակայն իհարկե շատ աստեցիկ, գուցե նաեւ նրա այդ ճանապարներից մեկը դրան հասնելու հենց դա է եղել։
Շնորհակալություն քեզ, Գարանե ջան, հետաքրքիր։ Շնորհակալ ենք։ Չի, նաև մեր ազգային երևելի անհատների եւս մեկին ներկայացնելու համար, եւ իհարկե այսքանով մենք ուզում ենք ավարտել հաղորդման այս հատվածը խոսքը տալով Ասիային, որ ոչ մի բառ այդպես էլ չասաց այս հատվածը։ Հարգելի հեռուստատիտողներ, ձեզ ասենք, որ սա մեր եթերաշրջանի վերջին եթերն է, այդ իսկ պատճառով մենք մեր Գրանային հաջողություն կմաղթենք եւ այո, մենք ուսանք մի անընդհատ կհանդիպենք իհարկե, թեկուզ ոչ եթերային, այո, ոչ եթերային։ Իհարկե, ապակալիքով արջվում կրկին կհանդիպենք արդեն եթերում, նոր եթերաշրջանի ժամանակ։ Շնորհակալություն քեզ, Գրանե ջան, առողջ եղիր, միշտ շփիտով եւ այդ լավ տրամադրությունը միշտ փոխանցիր մեզ։ Իսկ հիմա եթեր ընդհատենք գեղեցիկ երաժշտությամբ եւ կշարունակենք մեր ընթացքը։ Մնացեք մեզ հետ։ Կրկին վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, կրկին անգամ բոլորիդ ասելու համար բարի լույս, մաղթելու լավ ու ժպիտներով օր բարձր տրամադրություն, ժպտացեք, դա շատ կարևոր է եւ ձեզ եւ նաեւ ձեր կողքիների համար։ Իսկ մենք շարունակում ենք մեր եթերը եւ այսօրվա մեր ամբողջ խոսակցության նյութը հայ անվանի մարդիկ են, մարդիկ, ովքեր իրենց ներդրումն են ունեցել մեր երկրի, առհասարակ մեր ազգի պահպանման գործում։ Եվ իհարկե այս պահին արդեն Վազգեն Սարգսյանից անցում կկատարենք Կարեն Դեմիրճյանին եւ կփորձենք սեղմ ներկայացնել նրան՝ Հայաստանի քաղաքական եւ պետական գործիչ, Հայաստանի կոմունիստական կուսակցության առաջին քարտուղար, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, Հայաստանի ազգային հերոս։ Այո, եւ պետք է նշենք, որ հենց Կարեն Դեմիրճյանի ղեկավարության տարիներին Հանրապետությունում շահագործման են հանձնվել Երևանի Զվարթնոց, Գյումրիի Շիրակ եւ սահմանամերձ շրջանների օդանավակայաններ, Երևանի մետրոպոլիտենի առաջին հերթը, հայկական ատոմակայանը, մարզահամերգային համալիրը, կառուցվել են Արփասևան ջրատարը, Հրազդան մարշ, Պոզիստոր, Իմպուլս, Մարս եւ այլ գործարաններ, Գրապալատը, Մասիս Նուրնուս եւ Աղստաֆա Իջևան, Հրազդան, Սևան, Մարտունի երկաթուղային մայրուղիներ եւ այլ շինություններ, այս ցանկը կարելի անսահման շարունակել, եւ հենց այս շինությունների շնորհիվ է, որ նաեւ Կարեն Դեմիրճյանի ժողովուրդը անվանում էր Կարեն Շինարար։ Այո, եւ 1975 թվականի ապրիլի 23-ին առաջին անգամ Հայաստանի բարձրագույն ղեկավարության անունից Դեմիրճյանը դատապարտել է մեծ եղեռնի կազմակերպիչ և նրա ջանքերով 1978 թվականին ՀԽՍՀ նոր սահմանադրության մեջ վերահաստատվել է հայերենը որպես պետական լեզու ամրագրվել է։ Հոդվածը, իդեպ այս հոդվածի այս երևույթի մասին կա մի առանձին ֆիլմ, որտեղ շատ հստակ Կարեն Դեմիրճյանի այրին Ռիմա Դեմիրճյան ներկայացնում է, թե ինչպես է եղել այդ օրերի ամբողջ իրադարձությունները, ինչպես է նա կարողացել պայքարել, որպեսզի այդ հոդված անպայման ամրագրվի, ի տարբերություն մեր հարևանների, նրանք արդեն համաձայնել էին, որպեսզի օրինակ Վրաստանում պետք է պետական լեզուն լիներ ռուսերենը, իսկ վրացերենը համարվեր ազգային լեզու, բայց ոչ ամրագրված պետականորեն, եւ առաջին հենց Հայաստանը իդեմս Կարեն Դեմիրճյանի ընդդիմացել է այդ գաղափարին եւ ասել, որ պետական լեզուն դա հայերենն է, իսկ ռուսերենը կլինի ընդհանուր լեզու, ովքեր կցանկանան։ Նոր միայն դրանից հետո արդեն Վրաստանն էլ է պահանջ ներկայացրել, որ մենք նույնպես ուզում ենք մեր պետական լեզուն վերացերենը մնա։ Եվ նաև նշենք, որ հենց նրա ջանքերով 1980 թվականին կանխվել է Բաքու Նախիջևան բարեկամություն կոչված ավտոմայրուղու հայաստանյան Մեղրի Նյուվարդի հատվածի շինարարությունը, եւ կառուցվել է Մեղրի Քաջարան ավտոմայրուղին Գորի Ստեփանակերտ հեռուստավերահաղորդիչ կայանը։ Եվ քանի որ խոսեցինք այս կայանի մասին, ես պիտի նշեմ, որ եթե չեմ սխալվում, հիշողությունը ծիծի չի դավաճանում, այն եղել է Երևանի հին հեռուստաաշտարակը, եւ հենց Կարեն Դեմիրճյանի ջանքերով այն տեղափոխվել է, տեղադրվել է այնտեղ։ Այդ ժամանակ ոչ ոք չի կարողացել հասկանալ, թե ինչու, եւ միայն տարիներ հետո կրկին մի հաղորդման ժամանակ Ֆադեյ Սարգսյանը պատմում էր, որ պատերազմի տարիներին, երբ սկսել է Արցախյան շարժումը, Ղարաբաղում արդեն ռազմական գործողություններ են եղել, հենց այդ հեռուստաաշտարակի միջոցով Լեռնային Ղարաբաղի տարածքում կարողացել են որսալ հայկական հեռուստաընկերությունները եւ դիտել հայկական նորություններ։
Արգելի հերոսադիտողներ, Սևակը այն երջանիկներից է, որ թեկուզ շատ փոքր է եղել, բայց որոշ բաներ հիշում է, չէ՞ Սևակ։ Այո, ես բախտ եմ ունեցել նաև անձամբ տեսնելու Կարեն Դեմիրճյանին շատ մոտիկից, իհարկե չեմ կարողացել դիպչել նրան, բայց կարողացել եմ տեսնել եւ ձեռքով անել նրան, նայել ինձ է ձեռքով արել, այնպես որ կարծում եմ նաև այդ առումով բախտավոր եմ։ Իսկ հիմա ներկայացնենք այն պարգևները, պարգևների մի փոքրիկ շարքը, որը ստացել են նա։ Կարեն Դեմիրճյանը արժանացել է Լենինի 2 շքանշանների, արժանացել է նաև աշխատանքային կարմիր դրոշի 3 շքանշաններ, հոկտեմբերյան հեղափոխության 1 շքանշանի, միութենական և այլ երկրների կառավարական պարգևների, Հայաստանի ազգային հերոսի շքանշանի արժանացել ցավոք սրտի հետմահու, և հայրենիքի շքանշան։ Այո, կրկին հետ մահու։ Եվ նաև նշենք, որ Կարեն Դեմիրճյանի անունով կոչվել է Երևանի մետրոպոլիտենը, մարզահամերգային համալիրը և Երևանի թիվ 139 միջնակարգ դպրոցը, փողոցներ Երևանում և Հայաստանի այլ տարածքներում։ 2004 թվականից արդեն Երևանում գործում է Կարեն Դեմիրճյանի թանգարանը, որտեղ ի դեպ ես կրկին եղել եմ։ Եթե չեմ սխալվում, ես եմ եղել, չես ուրախացնի։ Լավ, շատ ավ, ես միայն ուրախ եմ, որ դու նույնպես եղել ես այնտեղ։ Այսքան այս հատվածի համար, սիրելի հեռուստադիտողներ, կարճատև դադար, որից հետո կրկին կվերադառնանք, և դադարը կլինի երաժշտություն։ Գնացինք։ Կրկին շարունակում ենք մեր ընթացքը, սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ասելով ձեզ բարի լույս բոլոր նրանց, ովքեր այս պահին միացան մեզ, արդեն սուրճով կամ թեյով, եւ Ասիայի տրամադրությունը շատ բարձր է, ինչպես տեսնում եք, եւ մենք ինչից ենք շարունակելու խոսել, Ասիա։ Շարունակելու ենք խոսել Անդրանիկ Օզանյանից։ Այո, խոսելու ենք Զորավար Անդրանիկից, նա եղել է հայ զորահրամանատար, պետական գործիչ, ֆիդայապետ, հայդուկապետ, առանձնակի դեր է խաղացել հայ ազատագրական շարժման գործում, նա սիրված հերոս է եւ մինչեւ այսօր շատ ու շատ մարդիկ իրենց տանը, իրենց բնակարանի մի որևէ անկյունում ունեն մեծ ֆիդայապետի լուսանկարը, եւ նա ուղղակի իսկապես նաեւ երիտասարդների համար շատ սիրված եւ օրինակելի կերպար է։ Եվ 1892 թվականին անդամագրվել է հայ հեղափոխական դաշնակցության կուսակցությանը, ֆիդայների հետ մասնակցել է իր հայրենի երկրի բնակավայրի պաշտպանությանը։ Այո, եւ նշենք, որ Գարեգին Նժդեի հետ միասին Անդրանիկի գլխավորությամբ հայ կամավորականներից կազմակերպում է Վաշտ, որը մարտնչում է բուլղարական բանակի աշխարհազորի կազմում Օսմանյան կայսրության բանակի դեմ, եւ պետք է նշենք, որ բուլղարական հրամանատարությունը բավականին բարձր է գնահատում այս Վաշտի մասնակցությունը առաջին Բալկանյան պատերազմին։ Եվ իհարկե Անդրանիկի հիշատակը բարձր պահելու համար տարբեր երկրներում կանգնեցվել է նրա հուշարձանները և արձանները։ Այո, պետք է նշենք, որ 2011 թվականի մայիս ամսին Անդրանիկի արձանը կանգնեցվում է Վալոնկա գյուղում, ներողություն Սոչի, սակայն այն հեռացվում է հենց նույն օրը ստերևույթին Թուրքիայի ճնշման տակ, որն ավելի վաղ հայտարարել էր, որ նրանք պետք է բոյկոտեն 2014 թվականի Սոչիի ձմեռային օլիմպիական խաղերը, եթե այդ արձանը մնա այդտեղ։ Իսկ առաջի անգամ Անդրանիկի արձանը Հայաստանի Հանրապետությունում կառուցվել է 1967 թվականին Ուջան գյուղում, այլ արձանները կանգնացվել են Հայաստանի Խորհրդային Միության անկախացումից հետո 1991 թվականին, որոնցից 3-ը որոնք կարելի է տեսնել Մալայցիա Սեբաստյանի վարչական շրջանում, Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի Բաքում և ֆիդայական շարժման թանգարանում։ Բացի այդ, Հայաստանում Անդրանիկի արձաններ կանգնեցված են Տավուշի մարզի Ոսկևան և Նավուր գյուղերում, Գյումրիի հաղթանակի զբոսայգում, Արտենի, Անգեղագոտ և այլ վայրերում։ Ահա շապինգարայի սարցի մանուկը, որը հետագայում մեծացավ և դարձավ ազգային ազատագրական շարժման ռահվիրաներից մեկը, մարդ, ով իր օրինակով բազմաթիվ երիտասարդների առաջնորդեց, և հետաքրքիր է, որ Անդրանիկին իր ամբողջ այդ
պայքարի ընթացքում որևէ թշնամական գնդակ չկարողացավ հանդիպել, եւ հենց դրանում էր նա լեգենդը, որ միշտ լինելով առաջին շարքում նա երբեւե որևէ վնասվածք չստացավ։ Անդրանիկ զորավարի մասին դեռ կխոսենք, դեռ կշարունակենք նրա թեման, իսկ հիմա կընդհատենք մեր եթերը, կվերադառնանք եւ կշարունակենք։ Բաց սենյակը շարունակում է իր ընթացքը, շարունակում է իր հերոսական ընթացքը, ինչու հերոսական, որովհետև խոսում ենք Անդրանիկ Օզանյանից, և այս պահին կներկայացնենք Անդրանիկ Օզանյանի մասին շատ հետաքրքիր փաստեր, այդ իսկ պատճառով ձեր ուշադրությունը սևեռեք այստեղ։ 1916 թվականին Անդրանիկը ներկա է գտնվում իր քերորդու Վահան Փափազյանի հարսանիքին, որտեղ և գտնվում է մի երիտասարդ օրիորդ։ Անդրանիկը հրապուրվում է օրիորդով և մինչև առաջարկ անելը Փաշան խորհրդակցում է Հովհաննես Թումանյանի հետ, եւ որից հետո էլ որոշում է դիմել օրիորդին։ Խոսքը փոխանցում ենք Սևակին։ Ինչ է պատահում։ Այո, եւ հանդիսություններից մեկի ժամանակ օրիորդին դիմում է հետեւյալ կերպ. «Ես կսիրեմ քեզ եւ կփափագիմ ամուսնանալ քեզ հետ. դունալ ինձ կսիրես»։ «Օ, ես ինչպես կրնամ քեզ չսիրել, չէ՞ որ դու իմ սիրելի հերոսն ես»։ Անդրանիկը այսպիսի պատասխան չէր սպասում, օրիորդի այդ պատասխանը տակնու վրա է անում հերոսի մտքերը և նա մռայլվում է։ Եվ մի քանի րոպե նա սթափվում է և որոշում իր անելիքը, իր մոտ կանչում է Ռոստոմին և մի երկտող է ուղարկում օրիորդին, հայտնելով նրան, որ նա մոռանա ամուսնության առաջարկը։ Եվ այսպես հայոց մեծաթռիչք արծիվը մի անգամ փորձեց իր երկնային սլացքից վայր իջնել, երկրի վրա ապրել սովորական մարդու ամենասովորական կյանքով, սակայն երկնաբնակի մի փոքրիկ անուշադրությունը, վերապահությունը, գուցե թերացումն ու անըմբռնումը նրան կրկին մղեցին վեր դեպի եթերային նոր թռիչքների։ Հասկանալի է, որ տարիքային տարբերությունը, դեռատի օրիորդի ռոմանտիկ պատկերացումները հիմնական պատճառն էին, որ Անդրանիկն այս անգամ էլ իրենից դեն շպրտեց անձնական կյանքի այդ նոր փոփոխությունը, և նա դեռ սավառնում էր երկնքում։ Եվ Անդրանիկը ամուսնացել է և ամուսնացած է եղել ոչ մեկ, այլ երկու անգամ։ Առաջին ամուսնությունը նա ամուսնացել է 17 տարեկան հասակում, առաջին ամուսնությունը անհաջող է եղել, քանի որ կինը ծննդաբերության ժամանակ մահացել է, իսկ երեխան, որը ծնվել է, մի քանի օր հետո է մահացել։ Այո, եւ ահա զորավարը, մեծ զորավարը ամուսնանում է երկրորդ անգամ 1921 թվականին Փարիզում Նվարդ Քյուրքչյանի հետ։ Նրանց քավորը եղել է Պողոս Նուբար Փաշան, երկրորդ կնոջից Անդրանիկը ցավոք սրտի երեխաներ այդպես էլ չի ունեցել։ Եվ այդքանով ավարտվել է այդ հզոր արծվի թռիչքը, այն սավառնումը, որ սկսել էր նա ցավոք սրտի անժառանգ ավարտելով, բայց պետք է իհարկե փաստենք, որ նա չունենալով իր անձնական զավակներին ունեցավ զավակ, որը մի ամբողջ հայ ժողովուրդն էր, և որը մինչև այսօր հերոսացնում է, հպարտությամբ է հիշում։ Եվ պետք է նշենք, որ երկար տարիների սպասումից հետո վերջապես կատարվեց նաև զորավարի վերջին ցանկությունը, որ իր աճյունը տեղափոխվի և ամփոփվի մայր հողում, և բավականին երկար տարիների սպասումից հետո Անդրանիկի աճյունը տեղափոխվեց, և այս պահին նրա մարմինն ամփոփված է Եռաբլուր զինվորական պանթեոնում մեր մերորյա հերոսների կողքին։ Այսինքն նա նաև այսօրվա հերոսների առաջնորդն ու հրամանատարն է, այնպես որ մենք ամեն մեկս մեր ներքին հպարտություն ունենք մեր ամեն մի հերոսի համար, մեր ամեն մի հայորդու համար, մարդիկ, ովքեր իրենց կյանքն ու գործը նվիրել են իրենց երկրի զարգացման, պաշտպանության ու կառուցման գործին։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքան, հուսանք այս մարդիկ, այս լեգենդներ, որոնց մենք ներկայացրեցինք ձեզ, դուք, մենք բոլորս կփորձենք նրանց պատիվը բարձր պահել և նրանց կատարած աշխատանքները մինչև վերջ հասցնել իրենց գագաթնակետին, և ասենք, որ թեպետ նշեցինք արդեն, այս եթերը մեր եթերաշրջանի վերջին եթերն էր, այդ իսկ պատճառով ձեզ հրաժեշտ ենք տալիս կարճատև ժամկետային դաթարով, հուսանք կհանդիպենք։
Այո, եւ ինչպես որ այսօրվա եթերի մեր ներկայացած կերպարները թող ուղղանիշ լինեն ձեր զավակների համար, մեր զավակների համար, որպեսզի հենց նրանց օրինակով մեծացնենք մեր երեխաներին եւ նվիրենք մեր երկրին։ Այսքան այսօրվա համար, սիրելի բարեկամներ, եւ այսքան այս եթերաշրջանի համար մենք համոզված ենք, որ դեռևս կհանդիպենք իրար եւ կասենք բարի լույս, կշփտանք ու կմաղթենք լավ օր ու բարձր տրամադրություն։ Այս եթերաշրջանի ընթացքում ես վերջին անգամ եմ ձեզ ասում, առողջ եղեք, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։